Շնորհակալեմ, եթե ուսումնասիրենք Հայաստանյան համակարգիչներից Google որոնողական համակարգում վերջին մեկ շաբաթվա որոնումները, վստահ եմ, թոփի մեջ կտեսնենք կլինկեր բառը, հիմա ըստ էության։ Իրանում գործում է 70 ցեմենտի գործարան, 70-ից ավել նույնիսկ, կլինկերի թրծման հնոցի արտադրման 93 հոսքագից, որից 40-ը ֆիքսում ենք, որ համեմատաբար նոր են։ Այդ 70 ձեռնարկությունները ապահովում են 20,000-ից ավել աշխատատեղ, որը եթե ավելի լայն սպեկտրով նայենք, մոտ 120,000 աշխատատեղի մասին է խոսքը գնում։ Ֆիքսում ենք նաև, որ 2017 թվականին Իրանի ցեմենտի արտադրանքը կազմել է 32 միլիոն տոննա, 2018 թվականին ուրեմն ապահովել է 156% աճ և 83 միլիոն տոննա։ Հարց է առաջանում, ինչի հաշվին են նրանք կարողացել այդքան տնտեսական արտադրական աճ ապահովել։ Իհարկե պատասխանը պարզ է, ցեմենտը նրանց մոտ ունի ռազմավարական նշանակություն, նրանք ամեն կերպ աջակցում են իրենց տեղական արտադրողին, սկսած նաև, երեք դրա մասին չասեցինք, նաև տրանսպորտային ծախսերի, ուրեմն, սուբսիդավորումից։ Նրանց պլաններում մինչև 2025 թվականը արդեն խոսվում է 120 միլիոն տոննա ցեմենտի արտադրության մասին։ Բնականաբար մենք որպես հարևան երկիր չենք կարող չբախվել և դեռ էլի բախվելու ենք այս խնդրին, եթե իհարկե հիմնովի մենք այս հարցը այստեղ չլուծենք։ Մեր ծավալները իհարկե համեմատելի չեն Իրանի ծավալների հետ, մենք ընդամենը մեր ներքին շուկայում օգտագործել ենք 680,000 տոննա, որից 512,000-ը ֆիքսում ենք, որ տեղական արտադրանքա, մնացածը ներմուծում։ Եվ ֆիքսում ենք նաև, որ ներմուծումը վերջին տարվա համեմատ 3.5 անգամ աճել է, որը էլի մտահոգության տեղիք է տալիս։ Հիմա ինչ ենք անում մենք։ Մենք համարում ենք մեզ պատերազմող երկիր, որտեղ պատերազմը գիտենք չի ավարտվել, և ստրատեգիական համարվող ցեմենտի տեղական արտադրողներին պետք է, ինձ թվում է, այդ իմպուլսը հաղորդենք, որ մենք կանգնում ենք իրենց կողքին, և դա պետք է վերաբերվի բոլոր արտադրողներին, անկախ սեփականատիրոջից։ Ունենք մենք երաշխիք, որ եթե այս ձևով ենք օրինագիծը ընդունում, այդ արտադրամասերը, որոնք աշխատում են մինչև բուն կլինկեր ստանալը, այդ արտադրամասերը փակվելուց, այդ գույքը ուրեմն վաճառվելուց հետո, աշխատակիցների ուրեմն գործազուրկ դառնալուց հետո, մի մասի արտագաղթից հետո, ունենք երաշխիք, որ կլինկերը կամ ցեմենտը ներմուծվող չի թանկանալու, կամ առհասարակ կա երաշխիք, որ մշտապես մեր երկիր կլինկերը ներմուծվելու է։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանը մենք այս պահին դեռ չունենք։ Ունենք պատասխան, թե 1200-ից 1500 մարդ, եթե դառնում է գործազուրկ փաստացի, ինչով են զբաղվելու, ինչպես են իրենց առօրյա հոգսերը հոգալու, ինչպես են իրենց հանապազորյա հացի խնդիրները լուծելու։ Դրանից հետո բնական է ավանդույթի համաձայն պրոբլեմը առաջանալու է, հետո նոր մտածելու ենք ոնց լուծենք, մտածելու ենք ով է գալու նոր ներդրում անի, որտեղից ենք աշխատող հայտնաբերելու։ Ուզում եմ այստեղ ֆիքսեմ մի բան, որ 16 տարի Արարատ ցեմենտ ընկերությունը պատկանում է մուլտիգրուպ կոնցեռնին, որը հանձնված է հավատարմագրային կառավարման, քանի որ հանրությունը մեզ լսում է, ուզում եմ այս պահը ֆիքսենք, որ 16 տարվա մեջ մի աշխատատեղ չի կրճատվել Արարատ ցեմենտում։ Սա շատ կարևոր հանգամանք է, որ ես ուզում եմ անպայման սրան ուշադրություն դարձնենք։ Հիմա ես երեք պարոն նախարար, ձեր ելույթից այդպես էլ չհասկացա, հիմա կառավարության դիրքորոշումը մինչ ուրեմն հանձնաժողով մտնելը և հանձնաժողովից հետո, հիմա խնդրում եմ հստակ ասեք կառավարության դիրքորոշումը, դուք ասում եք մենք շուրջ 1 տարի այս հարցը քննարկել ենք, ուրեմն շահագրգիռ կողմերի հետ հանդիպել ենք, այդ հանդիպումներով դուք փաստորեն բերել էիք մի ձևով օրենքը, որից հետո հանձնաժողովում շեշտակիորեն փոխվեց և նաև ձեր մոտեցումը փոխվեց, չգիտեմ որքանով եմ ճիշտ, խնդրում եմ ձեր եզրափակիչ ելույթում նաև մեկնաբանեք, վերջը հիմա կառավարության մոտեցումը որն է,
այդ մասով բացառությունների մեջ կլինկերը ճիշտա որ մտնում է բացառությունների մեջ, թե չէ, կառավարության տեսակետը։ Շնորհակալ եմ։